որ միաբերմ Հիսուս Քրիստոս ամեն, հայմեր, որ երկինը սես տուրբ եղիցի անում, եգես թե արկայիցում, եղիցին կամ, որպես երկինը սևերկրի, հսաց միանավազոր ու մեզ այսը, եր թող մեզ պարդիս մեր, որպես եմ մեկ, թողում մերոց պարտամանած, եմ մի տանիր, հզ մեզի փորձություն, այլ պրգյազ մերի չարե, զիկը արգայություն, ես դորություն, եպ պարդ, հավիդյանս, հավիդրից ամեն։